խաղիկնես, դու ծմեր պապիկի անուշ բալիկնես, դու գարնան ծաղկունքիս հող ու շաղիկնես, դու ամրան հովերի երկու տաղիկնես. Մեկը հունիսի, մեկը հունիսի, օրը խինդով լի է, դու ինձ հետ կիսի, բեյեկեք, պարբերնեք, երկեք միասին, մանուկների համով ոտով թորնիկն ես պապիկի, անուշուկն կուշտերն ես գոտատիկի, դու հավերջ պապախով սիրտն ես մայրիկի, հույսի հավատի դուրն ես դո հայրիկի. Մեկը հունիսի, մեկը հունիսի, օրը խինդով լի է, դու ինձ հետ կիսի, բեյեկեք, պարբերնեք, երգեք միասին, մանուկների Ես խնդրում եմ քեզ,
ջանջալի կե որ այսօր եկավ։ Եմ ցանկանում եմ բոլոր երեխաներին առողջություն, երջանկություն եւ ապելաերջալիք բաները։ Երեխաների օրն է, բոլորին շնորհավորում եմ ցանկանալով առողջություն, երջանկություն, սեր։ Շնորհավորում եք բոլոր աշխարհի բոլոր երեխաներին, դրա հետ մեկտեղ մեր քաջանի երեխաներին, առողջ լինեն, ողջ լինեն, մենք էլ իրանց հետևից մի քիչ չարչարվենք, կարողանանք ապրենք, մեր երեխաներին լավ պահենք։ Շնորհավորում եմ բոլոր երեխաներին, երեխաների պաշտպանության օրվա կապակցությամբ, ցանկանում եմ նրանց առողջություն, անամպ երկինք, խաղաղ ու կապույտ երկինք։ Շնորհավորում եմ բոլոր երեխաներին, երեխաների պաշտպանության օրվա արդիվ, ցանկանում եմ բոլորին առողջություն, շնորհակալություն եմ հայտնում Քաջարանի քաղաքապետարանին նման գեղեցիկ միջոցառում կազմակերպելու համար, երեխաների օրը լի գեղեցիկ եւ հետաքրքիր դարձնելու համար, բոլորին լավագույն բարեմաղթանքներ։ Երեխաներին ամառային ջերմ արևները մաղթում, անուշադրության չմատնեք երբեք երեխաներին, երեխաները մեր բոլորի հոգակցության ներքո պետք է լինեն, այո, ասում ենք իրավունքներ, բայց իրավունքների պաշտպանները ծնողներն են եւ ավագներն են, հետեւաբար բոլոր ծնողներին քաջ առողջություն, հարատև երջանկություն, զգացեք ձեր երեխաների այն քաղցրությունը, որ կյանքում երկար, շատ երկար տասնամյակներ դրանք անհրաժեշտ են։ Սիրելի փոքրիկներ, այսօր ձեր տոնն է, ես կարծում եմ նաև ամբողջ ամառը լինելու եք դուք մեր ուշադրության ներքո, շուտով բակային ճամբարներն են սկսելու և բոլորդ հաճախելու եք բակային ճամբար։ Գտնի շնորհավորում եմ բոլորիս, ձեր բոլորի ամենա լավ տոնը շնորհավոր, սիրելի փոքրիկներ։